Արևծես, Արևմտյան Հայաստանի Պետական հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է։ Այսօր եթերով ասկ փանակ այն անհրաժեշտ է եւ կարեւոր բան էր։ Նախագահի նստավայրի մեջ տեղի ունեցավ կառավարության անդամներու երթման արարողությունը։ Աֆրինի մեջ կթրքացվին անունները, հայերեն ետ կճնչվին քրդերու, եզիներու եւ ալևիներու հետքերը։ Մեկնարկած է Եվրոպայի մեջ ամենամեծ ալևիական պարադոնը։ Ահա թե ինչպիսին է Ռամադանը հյուսիսային Սուրիո մեջ։ Ռուսաստանի նորթերը սուրիական հագամարդության լուծման գործով։ Նախագահ Արմեն Աբրահամյանը համաձայն է Վովա Վարդանովին հետ։ Ասպանակ այն անհրաժեշտ եւ կարեւոր բան էր, որ պիտանի էր մեզի։ Ինչ կապ ունի, թե ՀՀԳ-ի ժամանակ առաջ քաշված է ասպանակ հայեցակարգը։ Այն անհրաժեշտ է, ուրեմն եւ պիտանի։ Ասպանակ քաղաքապարը թույլ գտավոր մեր ասկը լապանագի նման պատրաստված եւ կարգաբահ պաշտպանության համար։ Մենք իրավունք չունենք սխալվելու։ Հայաստանի Կառավարության անդամները նորանգախ Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ Հայաստանի Հանրապետության նախագահական նստավայրին մեջ իրենց պարտականությունները բարեխղճորեն կատարելու երթում դվին։ Առաջին երթում դվողը եղավ վարչապետ Նիկոլ Փաշինյանը, այնուհետև Կառավարության բոլոր անդամները։ Երթման փոխանցագությունը հետևյալն էր. հանուն համասկային նպատակներու իրականացման եւ հայրենիքի հզորացման, գերտնում բարեխղճորեն կատարել ժողովրդին առջև ունեցած բարդավորություններս, բահբանել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը եւ օրենքները, նպաստել Հայաստանի Հանրապետության քերիշխանության ու շահերու բահբանման, հավատարիմ մնալ Կառավարության անդամի բարձր գոչումին։ Երթման արարողության ավարտին նախագահ Արմեն Սարգսյանը շնորհավորեց վարչապետին եւ Կառավարության անդամներուն, մաղթելով անոնց փեղնավոր ու արկասապեր աշխատանք Իշա հայրենիքի եւ ժողովրդին։ Թուրքիոզին ու Ժիգոմե Աֆրինի քրավում են իդ Աֆրինի մեջ հայերեն հետո չնչված են քյուրդերու, եզդիներու, ալևիներու հետքերը։ Այնտեղ ոչնչացվին հազարամյա պատմական արժեքները։ Այս ամենը Աֆրինի գբատկանի Անտակիային շեշտադրությամբ կիրականացվի ժողովի գոմե։ Մարտ 18-ին թրքական զինված ուժերուն գոմե ամբողջապես վերահսկողության տակ վերցված Աֆրինի մեջ գփոխվի ժողովրդական պատկերը։ Աֆրինի քրավում են անմիջապես հետո մարդու իրավունքներու սուրիական դիտորդական առաքելության պատրաստված զեկույցի մեջ գնշվեր, որ Աֆրինի մեջ կիրականացվի ժողովրդական փոփոխության քաղաքականություն։ Լրակրող Էրդողան Ալթանը գնշե, որ թուրքիոյ զինված ուժերը այնպես կնեն, որ Աֆրինի մեջ մնացած ընտանիքները ստիպված լքեն իրենց բնակավայրերը։ Լրակրողը նաև գնշե, որ Աֆրինի մեջ կփորձեն վերացնել քրդական հետքերը։ Աֆրին մտնելը իդ ոչնչացուցած են բազմաթիվ շենքեր, իսկ հիմա գթրկացվին քրդական անունները։ Ըստ տարածված լուրերուն, շարքմաքյուղերու հիվանդանոցներու անուններն արդեն թրկացված են։ Անգլիո մայրաքաղաք Լոնդոնի մեջ տեղի ունեցած է Եվրոպայի մեջ ամենամեծ ալևիական 8-րդ պարադոնը։ Պարադոնը նպատակ ունի ներգացնելու ալևիական մշակույթը։ Պարադոնը գտեվե երկու շաբաթ։ Պարադոնի ավարտը, ինչպես միշտ, պիտի ելա հունիսի 3-ին Hackney Downs-ի մեջ։ Նախադեպված է, որ պարադոնին մասնակիցին ամենակիչը 10,000 մարդ։ Պարադոնին ներկա գլան Նիազի Քոյուջուն, Թյուրե Անադոլուն, Քրուբ Զեմերհին, Թուրքոցանի եզրափակիչին անցած մասնակիցներ, Եներ Բուլուտը ու Ումիթ Թուրակը։ Լոնդոնապնակ արվեստագետներ Թուղբա Օզիջանը, Էմրահ Թակը եւ շարքմա այլ հայտնի թեմքեր։ Անգլիա մեջ ալևիներու մշակութային գետրոնի նոր շենքին մեջ տեղի ունեցած ընդունելության ժամանակ փացման խոսքով հանդես եկած է Ալիթերելի Թեթեն։ Իսլամական Սուրբ Ռամադանի ամիսը սկսած է մայիսի 14-ին, երբ հյուսիսային Սուրիո ժողովուրդը պատրաստված էր գիշերային իֆտարի արարողակարգին։ Ղամիշնիի մեջ, որ Սուրիո հյուսիսարևելյան քաղաքում է, բնակիչները կպատրաստվին իսլամական Սուրբ Ռամադան ամսվան, որ կսկսվի մայիսի 14-ին և կավարտվի հունիսի 14-ին, ինչին կհետևին հունիսի 15-ի Ալ-Այդ Ալ-Ֆիտրի դոնախմբակրությունը։ Ռամադանի ղամիշնի մեջ տնտեսական աճկաբահով է, քանի որ քաղաքի մուսուլմանները կպատրաստվին գիշերային իֆտարի ընթրիքին, որ շատ հաջող կանցնի ընկերներով եւ ընտանիքներով։ Թեպետ ղամիշնի միաժամանակ Սուրիո դեմոկրատական ուժերու եւ Սուրիո արաբական բանակի վերահսկողության տակ կգտնվի, բացի քաղաքի իդարբերություն Սուրիո միս քաղաքներուն, պատերազմի ընթացքին գրծած է խուսափիլ մեծ ավերվածությունները։ Այնուամենայնիվ ղամիշնի տնտեսությունը 7-ամյա շարունակվող հագամարդության հետևանքով շատ դժուժած է։ Բացի այդ, 2014 թվականին Նուսայբին Մծվինի սահմանի փակումը սահմանափակեց հարևան Թուրքիո եւ միջսահմանային Նուսայբին քաղաքին հետ արևդուրը։ Խոսքը, որ Ռամադանը կվերագենթանացնի ղամիշնի սպառողական տնտեսությունը, քանի որ շատերը նախապատրաստած են իրենց խանութները Ռամադանի դոնակատարություններուն համար։
Մոսկվան մտադիր է արդակին ռազմական ներգայությունը մաղելու Սուրիո մեջ եւ հագամարդության ղեկավարման համար նոր ծրագիր ներգայացնելու, որոնց հաջողությունը գահված կլա բոլոր թերակադարներու համաձայնութենեն։ Սուրիո նախագահ Բաշար ալ-Ասադի հետ հանդիպում են իդ նախագահ Վլադիմիր Պուտինը բնդած է, որ ինքը աջակցելու է գազմելու համար ղարավարական պատվիրակություն Սուրիո մեջ ստեղծելու համար համարասահմանադրական հանձնաժողով։ Ավելին ան գտնե որ Սուրիո ճգնաժամի քաղաքական ղեկավարման կորձընթացը պետք է սկսի Թուրս ֆերմամ Սուրիո տարածքին գտնվող օդար երկրա զորքերուն, որոնք այնտեղ են առանց Դամասկոսի հավանության։ Այնուամենայնիվ սուրիական հագամարդության ղեկավարման հարցի շատ մտերակատարներ չեն ճանչնար Դամասկոսի ներկա ղեկավարությունը եւ կբահանջեն խորքային փոփոխություններ ու Բաշար ալ-Ասադի հերացումը։ Բացի ամերիկյան միացյալ նահանգներու գլխավորած միջազգային թաշնութենեն, Թուրքիան ու Իսրայելն ալ գհամարվին այդ ըմբոստ թերակադարներեն։ Ռուսաստանի թաշնության նախագահի Սուրիո մեջ հադուկ ներգայացուցիչն ու Աստանայի բանակցություններուն Մոսկվայի գլխավոր ներգայացուցիչ Ալեքսանդր Լավրենտիվը հայտարարած է, որ Սուրիո քաղաքական ղեկավարման կորձընթացը գխթանվի երկրեն բոլոր օդար երկրա զորքերուն թուրս բերումով։ Սուրիո խնդիրները գլուձվին 1+1, սակայն կարծես դժվար է մնայուն գայունության հաստատումը։ Հետևաբար Մոսկվան առաջարկել է նոր փանացևը, որ բաղկացած է լա Սուրիո քաղաքական խմբակցություններում միջև համաձայնությամբ եւ այս կդրվածքով իշխանության փոփոխման եւ նոր ընդդրություններ անցնելու հարց չլա։ Եվրոմիությունն ու Միացյալ Նահանգները չեն հայտարարած իրենց դիրքորոշումը Ռուսաստանի նոր առաջարկներուն վերաբերյալ։ Մինչդեռ ամերիկացիները թեր գաճակցին սուրիական ընդդիմության։ Ֆրանսան գարաշնորթվի նույն հրահանգով եւ ըստ որոշեցություններու Ֆրանսայի հադուկ նշանակության ուժերեն 70-ը ավելի զինվորականներ դեղապաշխված են Սուրիո հյուսիսային հատվածի ռազմական խարիսներու մեջ։ Սակայն Սուրիո վիճակի վերանայման հերանգարը Մոսկվայի չանկերով ծածկված է անորոշությամբ։ Այսօրվա համար նախադասած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Վիգեն Հովսեփյանի Սարերի հովին մերնեմ ստեղծագործությունը։ Սարերի հովին մերնեմ, հովին մերնեմ, հովին մերնեմ։ Իմ յարի բոյին մերնեմ, բոյին մերնեմ, բոյին մերնեմ։ Միտարի արչեմ տեսել, տեսնողի ճուղթ աչքին մերնեմ։ Միտարի արչեմ տեսել, տեսնողի ճուղթ աչքին մերնեմ։ Դեսահոլովագի ամբողջական դարբերակը ներկայացված է Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղությամբ։